Ողջունեմ բոլորին իմ ալիքում, Ժորժ ջան, այսօրվանից սկսած ես կնկարանեմ թոփեր ու դա կապված է կայքերի մասին ու ամեն կայքի մասին առանձին-առանձին մանրամասն կբացատրեմ ինչպես եւ ոնց ինչ որ մի բան կատարել։ Սկսում ենք VMware Fast կայքից, ծանոթացեք այս կայքի հետ, ռեգիստրացիայի link-ը կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Կայքը աշխատում է 6 տարուց ավել արդեն, ինքը Books-ը ու ստեղ դուք կարող եք գումար աշխատել ինչ որ զադանյաներ կատարելով ու հավելյալ ինչ որ գործողություններ կատարելով։ Ասեմ, որ գումարը կարող եք անցկացնել Kiwi, Fire, Webmoney, Perfect Money, Yandex, Zing-ի, PayPal ոնց որ թե կա, թե չկա, չէ, չկա։ Այս 5 դրամապանակների վրա կարող եք կանխիկացնել եւ հանգիստ աշխատել։ Այս վիդեոում ցույց կտամ ռեգիստրացիան, շատ հեշտ է, դուք սխում եք ռեգիստրացիա, ստեղ ընտրում եք ռեգիստրացիայի ձևերը, կա 3 ձև, առաջինը սոցկայքերի միջոցով, Contact եւ Google Plus կա։ Երկրորդ ձևը Webmoney-ի միջոցով, եթե դուք ունեք Webmoney դրամապանակ, կարող եք ձեր Webmoney-ի միջոցով ռեգիստրացիա լինել եւ սովորական login parol գրելով, ինձ թվում է ամենա նորմալ տարբերակը սա է, որ ինչ որ խնդիրներ հետագայում չառաջանան, ամենակարևորը գրեք NN Smile, որ աշխատի եւ parol login-ի իմանաք չկորցնեք հանկարծ ու ինչ որ խնդիրներ էլի չառաջանան։ Գրում եք ինչ-որ login, որոշում եք ինչ-որ login, ավելի ճիշտ գրում եք այդ mail-ը, սխում եք Yani Robot, սխում եք Продолжить եւ ձեր mail-ին, այս նշած mail-ին նամակ է գնում։ Ես հիմա ցավոք չեմ կարող ցույց տալ, որովհետեւ ես դեռ արդեն ռեգիստրացիա եղած եմ ու աշխատում եմ։ Հզուտ ասեմ, ցենց երկու բառով, եթե ինչ-որ խնդիրներ կառաջանան կամ օգնելու կարիք կլինի, անպայման գրում եք ինձ։ Իմ Instagram-յան էջը միշտ լինում է նկարագրությունների բաժնում եւ իմ Telegram-յան ալիքը, որտեղ էլ կարող եք մտնել, գտնել ինձ եւ գրել։ Կօգնեմ բոլորից, ձեր mail-ին գնում ա նամակ, մտնում եք ձեր mail-ը, նամակը կարդում եք, այնտեղ նամակի մեջ կա parol եւ pin կոդ ա տրվում նաեւ ձեզ։ Այսա մտնեմ իմ իվարկան, մտնեմ իմ profile, ասում ենք YT եւ արդեն ցույց տամ։ Так, parol եք, այդ parol-ն ու pin code-ը տալիս է ձեզի, դուք ստեղ մտնում եք ձեր profile եւ ստեղ կարող եք ձեր դրամապանակները պահպանել, Fire, Kiwi, Yandex, Zing, Webmoney, Webmoney Dollar եւ այլն եւ այլն։ Ու նաև ստեղ ձեր հերոսի համարն եք գրելու, անպայման գրեք, որովհետև դա պետք է, ու եւ ձեր տվյալները կարող եք գրել, ավատար կարող եք դնել, ես ինքս չեմ դրել դեռ, բայց կդնեմ շուտով։ Այլ ինչ կա, ստեղ կարող եք նաև ձեր սոցկայքերը միացնել, Google-ի account-ը եւ Contact-ի account-ը, ասեմ դրանք ինչի համար են, դրանք պետք են գալու զադանյաներ կատարելու համար, Contact-ը YouTube-ը ստեղ կա։ Այդպես տարբերակետի կխոսեմ մյուս վիդեոյի ընթացքում, այս վիդեոում ուղղակի ցույց եմ տալիս գրանցվելու ձևը։ Ու ստեղ նաև նշում եք ձեր համարը եւ ձեր համարին կոդ է գնալու, հենց տեսեք ոնց եմ ես գրել, +374, այսինքն առանց +ի 374, առանց 0-ի եւ ձեր համարը։ Ու այդ համարին կոդ է գալու, այն կոդը ստեղ գրելու եք, սխմելու եք պատվերդից եւ վերջ։ Ու ձեր պրոֆիլը ասենց ասած կակտիվանա ու կարող եք դուք արդեն գումար վաստակել։ Այսի առաջի վիդեոներ էս կայքի մասին, բաժանորդը գրվեք իմ ալիքին, սպասեք նոր վիդեոների, շուտով կլինեն երկրորդ, երրորդ տոպերը էս կայքի մասին։ Շատ լավ կայքա, հետաքրքիր գումար վաստակելու ձևա ու լիքը-լիքը ասենց կայքեր են լինելու, ասենց հետաքրքիր ձևով կմանրամասնեմ։ Բաժանորդագրվում եք, դնում եք լավ լայք եւ սպասում եք նոր վիդեոների։ Միշտ նոր հանդիպում։